Նիհետ Վահո Մելիքյան, այս դատական նիստին եւս ականատես եղանք դատավորի կողմից, մի անգամից արագ-արագ ինչ որ միջնորդություններ մերժելու այդ պրակտիկային, որքանով են հիմնավոր հանրության համար, մի քիչ մատչելի կբացատրեք, ինչ տեղի ունեցավ այսօր դատարանում։ Նախ ասեմ, ուր ենք հասել, սկսեցինք Մալյանի հարցակնության հարցով, Մալյանը բավական երկար պատասխան տվեց դատավորի հարցին, արդյոք նա պատրաստում է ցուցմունք տալ թե ոչ, նա բացատրեց, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ ակնհայտ քաղաքական հետապնդում է իր նկատմամբ իրականացվում, նա ցուցմունք չի տալիս, եւ դրանով կարծեմ այդ հայտարարությունը արդեն հանրության սեփականությունն է դարձել, կարծեմ շատ պարզ ձևով ամեն ինչ բացատրված է կոնկրետ օրինակներով, թե ինչպես են անդիմության ներկայացուցիչները կամ իշխանության անդիմախոսները այս կոնկրետ հոդվածով, որովհետև ընդամենը 4 դեպք է եղել այս հոդվածի կիրառման, անդիմության ներկայացուցիչները պարտադիր նստում, առնվազն նստում, Արմեն Գրիգորյանի դեպքում նաև մահանում, իսկ իշխանության կողմնակիցները անգամ 1 ժամ չեն հայտնվում ճաղերի հետևում, շատ հստակ այդ ամեն ինչը ցույց տրվեց, կարծում եմ, եթե քաղաքական բանտարկության դասակրքային օրինակ լինի, որ նույնիսկ, չգիտեմ, 4 տարեկան, չեմ ասում 4-րդ դասարանի, 4 տարեկան երեխային է հնարավոր բացատրում, ապա սա շատ լավ օրինակ է, որ սա սև է, սա սպիտակ է, այս օրինակով Մալյանը սկսեց ներկայացնել իր դիրքորոշումը այն մասին, որ ցուցմունք չի տալի, դրանից հետո մենք ներկայացրեցինք միջնորդություն, կարծում եմ հիմնավոր, այն մասին, որ ինչու՞ է մեղադրվում Մալյանը, ինչ որ կոնկրետ խմբի նկատմամբ թշնամանք հրարել, բայց այդ խմբի ներկայացուցիչներից գոնե մի երկու հոգի չբերենք, այդ հասկանանք, իրանք դա անկալում են որպես թշնամանք, չեն անկալում որպես թշնամանք, դատարանը մերժեց, ասելով դե դուժող չենք ճանաչել, այնպես են ասում, դուժող դե չենք ճանաչելու, բերենք, կարծեք թե դուժող ճանաչողը իրենք չեն, բայց իհարկե պետք է դուժող ճանաչվի, բնականաբար պետք է դուժող ճանաչվի, անկախ դրանից թե որ հոդված, այս հոդվածը որ գլխում է ամրագրված, միևնույն է, այս հոդվածը պաշտպանում է նաև կոնկրետ անձանց, կոնկրետ խմբերի իրավունքները եւ օրինական շահերը, անխուսափելի է դա, հիմա օրինակ պատկերացնենք, եթե այս հոդվածը ասենք թե կիրառվի իր ամենադասական դրսևորմամբ, ասենք թե ինչ որ մեկը կանգնի եւ սևամորտների նկատմամբ ռասիստական արտահայտություններ անի, ինչ որ սևամորտի նկատմամբ ռասիստական արտահայտություններ, բայց սևամորտին չեն կան, չէ՞, ասենք թշնամանք հրահարվել է քո նկատմամբ, թե չի հրահարվել, երբ որ լինի ասենք կոնկրետ անձի վկայակոչում, կարճ ասած այս միջնորդությունը նույնպես մերժվեց, դրանից հետո եկավ ապացույցների անթույլատրելիության միջնորդություններ անելու հերթը, եւ մենք մի քանի միջնորդություն արեցինք, մեկը մերժվեց, երկրորդը բոլորի համար հասկանալի է ինչ լուծում կստանար, ամեն դեպքում աշխատանքային ժամը ավարտելու հիմքով հետաձգվեց, եւս միջնորդություններ կան այս կապակցությամբ, բայց ամենահետաքրքիրն ու զարմանալին այն է, որ իրենց սխալների համար դատախազությունը կարծեք թե մեզ, ու կոնկրետ ինձ է մեղադրում, ասում է, բա որ սենց բանկարի չի շուտ չեք ասում, լավ է էլի, ինչի շուտ ասենք։ Լավ, պարոն Մելքյան, դատախազի սխալների մասին նաև խոսեց պարոն Մալյանը, ընդհանուր դատախազության գործողությունների մասին, որտեղ սա առաջին դեպքը չէ, նաև Արմեն Աշոտյանի գործով էլ կան, երբ 3-4 տարի ընթացող գործում չէին կարողանում օրինակ դուժողին գտնել, կամ օրինակ մարդը, որը հրաժարվում է դուժող ճանաչվելուց, այդ ամեն ինչը չի քննում, հասնում է մինչև դատական փուլ, նորից այդ ամեն ինչը ուսումնասիրում, ընդհանուր դատախազության գործողությունների մասին։ Չէ, այստեղ հա, մեջտեղ կանգնել, ճիշտ ասած մի քիչ տեղում կանգնել առողջական պատճառով չեմ կարող, դրա համար ստիպված մի քիչ շարժվում եմ, խնդրեմ համարենք սա վերջին հարցը էլի, նախ խնդիրը հենց դատախազությանը չի վերաբերում, մեր պարագայում խնդիրները առաջի հերթին քնչական մարմինն է վերաբերում, երկրորդը եթե խոսքը վերաբերում է հենց հատկապես դատախազությանը, ապա դատախազությունը քրեական դատավարությունում ունի առանցքային նշանակություն մեղադրանքի կապակցությամբ, կան երկրներ, որտեղ քննիչ ընդհանրապես չկա, իդեպ այս քննիչ հասկացությունը շատ բնորոշ է պոստսովետական երկրներին, եւ այնտեղ քննիչի այսպես դերը բացակայում է դրա փոխարեն ոստիկաններն են, ինչի, որովհետեւ ի վերջո դատարան եկողը դատախազն է, ի վերջո ապացույցների որակի համար պատասխանատուն դատախազն է, այս տեսանկյունից այո, այն բոլոր խնդիրները, որ վերաբերում են քնչական մարմիններին, վերաբերելի են եւ վերագրելի են նաեւ դատախազությանը։
սա նույնպես ամրագրենք։ Ինչ վերաբերում է Արմենաշոցյանի գործի վկայակոչմանը, որտեղ ես նույնպես մասնակցում եմ, կարճ ասեմ, որ այստեղ խնդիրը ոչ թե դատախազությունն է, այլ քաղաքական պատվերն է։ Գիտեք, քաղաքական պատվերներ կան, որ ուղղակի այնքան բարդ է իրականացնելը, որ նույնիսկ ամենապրոֆեսիոնալները, որ իրականացնեն, միևնույնն է կզրռա, որ դա քաղաքական պատվեր է։ Պարոն Մելիքյան, ասացիք վերջին հարց, բայց պարոն Մալյանը կոչ արեց նաև միջազգային տարբեր կառույցների ներկայացնել դեսպանատների իր այդ մեզ խնդրեց, որ ներկայացնենք եւ ներկայացնելու ենք, իհարկե ներկայացնելու ենք, որպեսզի պարզ լինի, որ այս հայաստանյան իշխանությունները առանցքած որ խոսում են, ուրախանում են, ասում են, տեսեք, ինչ որ իրենց համար քաղաքացիական հասարակություն պիտակավորման ինչ որ մարդիկ են վերցրել, որոնք որ այն կարևոր բաները չեն տեսնում, այն արդայտություն կա, չէ՞, սենյակի մեջի փիղը չեն տեսնում, բայց որ մի փոքր տենց ասում են, այ տեսեք, այստեղ մի փոքր տարական կա, բայց փիղը չեն նկատում, էլի։ Այդ մարդկանց քննադատության հիման վրա երբեմն միջազգային հարուստներ ինչ որ բաներ են ասում, իհարկե այս գործերով այդ քննադատությունը չի տարածվում, բայց ամեն դեպքում մենք պաստաբանների խմբով հանդիպումների շարք ունենք եվրոպական հատկապես դեսպանատների ներկայացուցիչների հետ, ներկայացնում ենք եւ երբեմն դեռ ունենք հանդիպումներ, դեռ կարծում եմ ոչ մոտակա, ոչ 1-2 շաբաթվա մեջ, մի փոքր ավելի ուշ։ Ամեն դեպքում մեր խնդիրն է այս հարցերը առնվազն ներկայացնել։ Օրինակ Մալյանի դեպքը, նորից ասեմ, պարզագույն դեպք է։ 4 օրինակ է։ Քիչ նման հանցակազմեր կան, որ ամբողջ Հայաստանի պատմության մեջ 4 օրինակ ունենք։ Ու հայտնի հանրությանը։ Չնայած կարծեմ այլ օրինակներ առհասարակ չունենք։ Այս 4 օրինակն է, ուրիշը չկա։ Այս 4 օրինակից 2-ը սև են, 2-ը սպիտակ են։ Սևերի նկատմամբ վարվում է սևի պես, սպիտակների նկատմամբ սպիտակի պես։ Մանկապարտեզի մակարդակի պարզության հարցը։ Քաղաքական հետապնդումն է, եվրոպական եվրոպայի խորհուրդը, որ սահմանել է ինչ է նշանակում քաղաքական բանտարկյալ, այդ ամեն ինչը այս օրինակով կարելի է բացատրել մանկապարտեզներին։ Այսքան։ Շնորհակալ եմ։ 168-ի հարգելի